Հայոց բանակի կազմավորման 34-ամյակի կապակցությամբ Եռաբլուրի Պանթեոնում է ոչ օլիմպիական մարզաձևերի միության պատվիրակությունը։ Անմահների բարձունքում հանգչող տղաների հիշատակը միշտ վառ պահելու առաքելությամբ են ֆեդերացիաների ղեկավարներն այստեղ։ Միության համահիմնադիր Հովհաննես Ծառուկյանի խոսքով հունվարի 28-ը նաև ուժի եւ միասնականության խորհուրդ ունի։ Ձեզ համար որն է օրվա խորհուրդը։ Նախ այսօր տոնն է հայոց բանակի, այն բանակի, որը միշտ հաղթանակած է եղել եւ հույսում եմ միշտ էլ լինելու է։ Եկել ենք հարգանքի տուրք մատուցել, խոնարհվել շիրիմների առջև բոլոր այն զինվորների, ովքեր հերոսաբար զոհվել են, եւ մեր հարգանքի տուրքը մատուցելով նաեւ ասեմ փառք ու պատիվ բոլոր զինծառայող վիրավորում ստացած կամ անհայտ կորած մեր զինծառայող եղբայրներին։ Շնորհակալ եմ։ Այստեղ հանգչող տղաներից ամեն մեկն իր հերոսական պատմությունն ունի։ Նրանց դասերով են մեր մարզիկներն առաջնորդվում, իսկ մարզիչները սերունդներ կրթում։ Ոչ օլիմպիական մարզաձևերի միության կազմից բավականին շատ մարզիկներ այսօր ծառայում են հայոց բանակում, իրենց պարտքն են կատարում։ Մենք էլ ունենք բավականին շատ մարզիկներ, որոնք հանուն հայրենիքի, հանուն պետության զոհվեցին, պաշտպանելով իրենց հայրենիքը, ու մեր խորհուրդն է յուրաքանչյուր մարզիկի մեջ արմատավորել հայրենասիրություն, ազգային գաղափարախոսություն եւ ռազմայասիրական ոգի։ Հայոց բանակի համար մարտունակ զինվորներ դաստիարակելու գործը ոչ օլիմպիական մարզաձևերի միությունը ստանձնել է ստեղծման օրվանից։ Այս տարի խոստացել են կրկնապատկել ջանքերը, ավելացնել մարզիկ զինվորների աջակցության ծրագրերն ու մեր երկրի սահմաններից դուրս տարբեր հարթակներում ավելի բարձր հնչեցնել Հայաստան անունը։ Իրենց փոքրիկ ներդրումով փորձում են արժանի լինել Եռաբլուրում հանգչող տղաների արյան գնով պահած երկրին ու ապագայում տեսնել նաև նրանց երազած Հայաստանը։ Արամ Մանուկյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։